Ողջույն հայեր ջան, եթերում է ամբողջ Արմենիան։ Այն ինչ որ նկարելու ենք այսօր կապ չունի smart տեխնիկայի հետ, բայց կապ ունի Xiaomi ընկերության հետ։ Հիմա եկեք սկսենք այս միանգամից փոքր տուփից ու հասկանանք ինքը ինչ է, հետո կանցնենք մեծ տուփին։ Երկու տուփերն էլ կոչվում են circle joy, այսինքն երջանկության շրջանակ հայերեն թարգմանաբար, ու որոնք արտադրված են հենց Xiaomi-ի կողմից։ Ուրեմն ինչ է սա։ Եկեք այս տուփը բացենք, միանգամից ասեմ, որ այս տուփի մեջ գտնվում են քառակուսի երկաթյա կուբեր, որոնք փոխարինում են սառույցին, իսկական սառույցին։ Ինչ է դա նշանակում։ Եկեք sense բացենք, տուփը դնենք մի կողմ, եկեք այս տուփը մի հատ բացենք։ Ահա։ Տուփը բացեցինք, մեջից դուրս թռավ մի հատը։ Նայեք, ներսում այսինքն 4 հատ ուրեմն կուբեր է դրած, խորանարդեր է դրած ու հետը կա շիպցի, էսի չգիտեմ հայերեն ոնց է կոչվում, բայց շատ պինդ ու ամուր է։ Այս տեսքը ունեն խորանարդները մոտիկից, մի քիչ կլորավուն սենց անկյուններով, ուրեմն խորանարդներ են, իրանց դնում եք սառնարանի մեջ, այսինքն այդ մեր ասած խոլոդի մեջ, որտեղ որ դնում եք ջուրը, որպեսզի սառույց դառնա, մնում է մի քանի ժամ, այսինքն մոտավորապես 2-3 ժամ, ինչքան ժամանակում որ սառում է սովորական ջուրը, ու ինքը դառնում է շատ սառը, մետաղ, իրան գցում եք խմիչքի մեջ կամ հյութի մեջ կամ այն ըմպելիքի մեջ, ինչ որ դուք սիրում եք խմել, ու երկար ժամանակ ինքը սառնությունը պահում է այդ խմիչքի։ Ինչն է տարբերությունը սառույցից, որ սառույցը հալվում է ու խմիչքի հետ խառնվելով փչացնում է թե համը, թե որակը, իսկ սա այդպիսի հատկություն չունի, սա չի հալվում, ուղղակի իր սառնությունը անընդհատ ու երկար ժամանակ փոխանցում է ձեր խմիչքին։ Ինքը բավական երկար մնում է սառը վիճակում, այն մարդկանց համար, ովքեր սիրում են վայելել օրինակ վիսկի, շատ հիանալի նվեր կլինի կամ ընդհանրապես խմիչքները, որոնք խմում են սառույցով սառը վիճակում, այդ մարդկանց համար այս խորանարդները կլինի մի հատ այսենց նվեր։ Ինչպես ասացի, կոմպլեկտի մեջ նաև կա այս շիպցին, որի վերջույթները կաուչուկով է պատված ու շատ հեշտությամբ կարող եք սրանք վերցնել ու գցել բաժակի մեջ։ Այսքանը մեր սառույցների մասին, անցնենք մյուս տուփին։ Իսկ ինչ է իրանից ներկայացնում այս մյուս մեր ապրանքը։ Ուրեմն ասեմ, որ այս տարայի բաղադրությունը, նյութերի բաղադրությունը նույնն է, ինչ որ մեր խորանարդի սառույցի խորանարդներին է։ Հիմա եկեք սա բացենք ու հասկանանք այս մեկը ինչ է։ Ինչպես դուք հասկացաք, սա արդեն տարայ է խմիչքի համար։ Ներսում մանուալ ինֆորմացիա կա, որը մեզ պետք չի, տեսեք, տարան այսպիսի տեսք ունի, ուրեմն ինչ են իրանով անում, վերցնում են խմիչքը, դնում են իրա մեջ, պարզապես, ուղղակի իրան սառեցնում են մի քանի ժամ, ինչպես մեր սառույցի խորանարդները ու ինքը սառնությունը բավական երկար ժամանակ պահում է ներսում, սառը պահելով նաև ձեր խմիչքը։ Ուրեմն կարելի է ասել, որ սրանք առանձին են, լրիվ իրար հետ կապ չունեն, բայց sense լավ համադրությունը սառնությունը պահելու համար սկզբից սառնությունը պահում եք այստեղ տարայի մեջ, այնուհետև լցնելով բաժակի մեջ սառնությունը շարունակում եք պահել այս խորանարդներով։ Sense թույն մի հատ ուրեմն ապրանքներ արտադրել մեր շատ սիրելի Xiaomi-ին։ Այս խորանարդներից ու այս տարայից կարող եք գնել VK Smart Store օնլայն խանութում, որի բոլոր կոնտակտային ինֆորմացիաները ես կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Ասեք, որ իրոք սրանք շատ յուրօրինակ օրիգինալ նվեր կարող են լինել նրանց համար, ովքեր սիրում են խմել թանկարժեք խմիչքներ, վայելել դրանց համը սառը վիճակում։ Իսկ ես ձեզանից կխնդրեմ բաժանորդագրվել մեր էջին, դնել լայքեր տեսահոլովակներին, կիսվել ընկերների հետ և հետևել մեր էջի մյուս նորություններին։ Հաջողություն ձեզ։